Շնորհակալ եմ շատ ազգային ժողովի մեծարգո նախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի ներկաներ, ես խոսելով 2023 թվականի պետական բյուջեի նախագծի առիթով կուզեի ավելի լայն շրջանակի անդրադառնալ հարցերի և տնտեսությանը վերաբերվող, և տնտեսությանը մասամբ վերաբերվող, և տնտեսությանը չվերաբերվող, և կուզեի սկսել խոսքս նրանով, արձանագրումով, որ այսօր Հայաստանի Հանրապետության տնտեսությունը ըստ էության բում է ապրում, դուք տեղյակ եք, որ հունվար-սեպտեմբերի տվյալներով տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 14.1%, սա իհարկե չափազանց կարևոր ցուցանիշ է և կարևոր է արձանագրել, որ այս տեմպը մեզ տալիս է հնարավորություն, որպեսզի 2022 թվականի արդյունքներով մենք ըստ էության հաղթահարված համարենք 2020 թվականին համավարակի և պատերազմի հետևանքով առաջացած զուտ տնտեսական դժվարությունները և վերականգնենք մեր տնտեսական զարգացման տեմպը, ինչը չափազանց կարևոր է։ Այսինքն, ըստ էության մենք զուտ միայն տնտեսության առումով այս տարի հնարավորություն ունենք և կիրացնենք այդ հնարավորությունը, պատկերավոր ասած վերադառնալ 2019 թվականի տեմպին արդեն 4 տարվա կտրվածքով 2018-ից 2022 թվականի արդյունքներով։ Շատ կարևոր է նաև գնահատել այս տնտեսական ցուցանիշը, այս տնտեսական դինամիկան, որովհետև առիթ ունեցել եմ ասելու, որ իհարկե ոմանք քաղաքական, ոմանք ոչ քաղաքական նկատառումներով, բայց այնուամենայնիվ ասում են, որ ինչ կապ ունի կառավարությունը այս տնտեսական աճի և այս տնտեսական հաջողության հետ։ Սա կարևոր հարց է և այս հարցին պետք է անդրադառնալ։ Ընդհանրապես կարծում եմ կառավարությունների մեծագույն դերակատարումը հետևյալն է, որպեսզի տնտեսությունը մաքսիմալ, երկիրը մաքսիմալ պատրաստ լինի դիմակայել տնտեսական դժվարություններին, և երկրորդը օգտվել տնտեսական աճի այն հնարավորություններից, որոնք կարող են ստեղծվել։ Կոնցեպտուալ առումով 2018 թվականից մեր մոտեցումը տնտեսությանը եղել է հետևյալը, որ պետք է կառավարությունը հնարավորինս քիչ միջամտի տնտեսական հարաբերություններին, այլ ավելի շատ զբաղված լինի տնտեսական հնարավորությունների ստեղծման հարցերով և տնտեսական պրոբլեմների հաղթահարումներով։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ այսօր մենք ինչ-որ առումով քաղում ենք պտուղները մենաշնորների հաղթահարման մեր քաղաքականության, օլիգարխիայի վերացման մեր քաղաքականության, օրենքի առաջ բոլորի հավասարությունը ապահովելուն ուղված մեր քաղաքականության և համակարգային կոռուպցիայի հաղթահարման։ Ըստ էության հենց սա է կառավարության անելիքը եղել և հրճակված անելիքը, և մենք հենց այդպես էլ ընկալել ենք, որ տնտեսական աճի հիմքում պետք է դրվեն քաղաքական այս հենասյուները, այս հիմքերը, որոնք մեր կարծիքով սկսել են աշխատել, և պիտի արձանագրեմ նաև, որ այս տարի շատ կարևոր մի իրադարձություն է տեղի ունեցել Հայաստանի տնտեսական իմիջի կերպարի առումով, որովհետև Հայաստանը տնտեսական ազատության ինդեքսում 100 երկրների շարքում զբաղեցրել է 11-րդ տեղը ըստ էության անգամներով բարելավելով իր իրավիճակը։ Ուզում եմ այս առումով շատ կարևոր շեշտադրում անել, երբ այս ցուցանիշը հրապարակվեց, մեր շատ ընդդիմախոսներ մեղմ ասած խորհրդավոր ժպտում էին և քմծիծաղ էին տալիս, ինչու էին նրանք այդպես վարվում, որովհետև նրանք ասում էին, որ Հայաստանը 11-րդ տեղ է զբաղեցնում աշխարհում և առաջընթաց է ապրել ընդամենը այն պատճառով, որ իրականում շատ երկրների ցուցանիշները տնտեսական ազատության
COVID-ի համավարակի վատ կառավարման պայմաններում ուղղակի գահավիժել են, անկում են ապրել։ Ահա, ուրեմն, ստացվում է, որ մեզնից ավելի շատ ավելի զարգացած երկրներ այնքան վատ են կառավարել COVID-ի համավարակը, որ իրենց տնտեսական վարկանիշը եւ իրենց տնտեսական միջավայրը կամ փլուզվել է, կամ գահավիժել է։ Սա այս արձանագրումը, որ մենք տնտեսական ազատության ցուցանիշներում այդպիսի մեծ պրոգրես ունեցել ենք, որովհետև մեզնից շատ ավելի զարգացած եւ լավ տնտեսական միջավայր ունեցող երկրներում տնտեսական միջավայրը վատացել է COVID-ի պատճառով, սա ավելի կարևոր արձանագրում է, քան ուղղակի 11-րդ տեղում լինելը, որովհետև ի՞նչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մենք COVID-ի համավարակը այնքան լավ ենք կառավարել, որ ի տարբերություն շատ զարգացած երկրների մեր արդյունքները չեն գահավիժել, այլ ընդհակառակը մենք լրջագույն պրոգրես ենք ապահովել տնտեսության զարգացման կամ կառավարման առումով։